Ձեռք բերումները ես գտնում եմ, որ Սերժ Սարգսյանի տարիների ամենամեծ ձեռք բերումը գոնե ինձ համար, մի գուցե դա սուբյեկտիվ է, բայց դա ես կարծում եմ նաև օբյեկտիվ է, որ վերացավ օրինակ հայաստանցի Ղարաբաղցի այդ պրոբլեմը, որը ես վերջերի մի քանի օր նորից փորձեցին ինչ որ ձևով ներարկել, բայց դա չստացվեց, որովհետև 10 տարի առաջ այդ հիմար թեզը, որ կցված էր բավականին երկար ժամանակ, դեռ խորը արմատներ ուներ, այսօր չեմ ասի, որ 100%-ով վերացված է, բայց համենայն դեպս արդեն դա ազդեցություն չի ունենում հասարակության վրա։ Պրոբլեմները նաև նրանք են, որ չվերացավ, այդպես էլ ավելին խորացավ մոնոպոլիան տնտեսության մեջ, կոռուպցիան, գիտեք ոնց է, կոռուպցիան օրինակ շատ հատվածներում, կարծեք թե տեսանելի հատվածներում, օրինակ, չգիտեմ, կադաստր, ռեգիստր եւ այլն, այնտեղ որտեղ մտավ մեկ պատուան, կարծեք թե վերացել է։ Ես ասում եմ հիմա որպես քաղաքացի, որը ինքը շփվում եմ տարբեր, հա, բաներում, բայց որպես այդպեսին, որպես երևույթ կոռուպցիան չի վերացել, որովհետեւ այն տետատետ ֆորմատից վերաճեց ատկատների ֆորմատ։